Ռուս-թուրքական լկտի գործարք կամ հայի սև բախտ ԱՄՆ-ն միշտ էլ Հայաստանի համար արձանագրել է հետևյալը, որ ռուսները ձեր գլխին սև ամպեր են կուտակելու, իսկ Հայաստանը ասում է գիտեմ ու շարունակում ապագան կապել Ռուսաստանի հետ։ Բայդենը պատրել է ռուսական դիտակտորների դեմքը ճանաչելով ցեղասպանությունը։ Լավրովը և Պուտինը առաջինը արձանագրեցին այն, որ ուղղակի ատում են այն, ինչ հային կարող է ուրախացնել։ Բայդենը դեռ նոր անակնկալներ ունի Պուտինի համար, դեռ չի լուծվել Ղարաբաղյան հարցը, ինչպես որ պնդում են Պուտինը և Ալիևը։ ԱՄՆ-ն կմտնի Ղարաբաղյան հարց և այդ հարցը չի լուծվի ադրբեջանա-ռուս-թուրքական պլաններով։ Կոնգրեսը և Սենատը նոր բանաձևեր են պատրաստում Բաքվի, Մոսկվայի և Անկարայի դեմ։ Ֆրանսիան չի թողնում, որ ռուսները շունչ քաշեն։ Մինսկի խումբը ռուսները փորձեցին փակել և հարցերը թուրքական ձևով լուծել, բայց դա իրենց չթողեց Ֆրանսիան։ Բայդենը դեռ առաջարկներ ունի Հայաստանին և դա լինելու է պատմական, որից չպիտի հրաժարվել։ Առաջինն է մի ուշագրավ նյութը։ Կա կոնսենսուս Թուրքիայի, Ադրբեջանի ու Ռուսաստանի միջև, որ Արցախը մնա ռուսական պրոտեկտորատի տակ Ադրբեջանի կազմում։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը մայիսի 10-ին ժամանել է Բաքու, որտեղ բանակցությունները վարում Ադրբեջանի քաղաքական ղեկավարության հետ։ Մայիսի 5-ից 6-ը Լավրովը Երևանում էր և բանակցում էր Հայաստանի արտգործնախարարի ու վարչապետի հետ։ Ընդ որում ուշագրավ է նաև Բաքու կատարած այցի ամսաթիվը։ 1994 թվականի մայիսի 12-ին Հայաստանի, Ադրբեջանի և Ղարաբաղի միջև կնքվել էր հրադադարի մասին համաձայնագիր։ Երևանյան բանակցությունների արդյունքում ակնառու էր այն, որ Արցախի հարցում բանակցային գործընթացի հետագա առաջնահերթությունների վերաբերյալ Երևանի ու Մոսկվայի մոտեցումները տարբեր են։ Եթե Մոսկվան համարում էր, որ Արցախի կարգավիճակի հարցը կարող է քննարկվել հետագայում, Երևանը պնդում էր, որ դա առաջնահերթ խնդիր է։ Քաղաքագետ Անդրիաս Ղուկասյանի կարծիքով Ռուսաստանը, Ադրբեջանն ու Թուրքիան այսօր ունեն ընդհանուր շահեր, և այդ շահը հետևյալն է. հաստատել ռուսական պրոտեկտորատը Արցախի նկատմամբ, հետաձգել Արցախի կարգավիճակի հաստատումն անորոշ ժամանակահատվածով։ Այդպիսով իրենք համարում են, որ հարմար պայմաններ կստեղծեն ռուս-թուրքական, ադրբեջանական տնտեսական համագործակցությունն առաջ տալու համար։ Այդ համագործակցությունն առաջին հերթին միտված է նոր տրանսպորտային ուղիներ ձևավորել, շրջանցելով Վրաստանը։ Բնականաբար դա Ռուսաստանի համար առաջնահերթություն է։ Ռուսաստանը խնդիր ունի Հայաստանից ստանալ որոշակի զիջումներ այն հարցում, որ առ այսօր կատարված չէ նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության դրույթները։ Ռուսաստանը փորձում է կոմունիկացիաների հետ կապված հարցերին առաջնայինը դարձնել, անտեսելով, որ Ադրբեջանը չի կատարել բոլորը բոլորի դիմաց սկզբունքով գերիների փոխանակումը, նաև խախտել է այն դրույթը, որ հրադադարից հետո շփման գծի փոփոխություն չպետք է տեղի ունենա։ Ես նկատի ունեմ խծաբերդի հետ կապված իրադարձությունները, որոնք ըստ էության նշանակում էին, որ Ադրբեջանը փոխել է շփման գիծը ռազմական ճանապարհով։ Հրադադար հաստատելուց հետո գերեվարվել են հայ զինվորներ ու մնացել անպատիժ այդ գործողությունների համար, առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա։ Ըստ Ղուկասյանի, Ռուսաստանը փորձում է պարտադրել Հայաստանին համակերպվել իրավիճակի հետ և չխոչընդոտի կոմունիկացիոն հարցերի առաջխաղացման հարցում։ Ադրբեջանն ամեն կերպ փորձում է ընդգծել Հայաստանի ստորադասված վիճակը։ Այսօր, երբ հայտարարություններ են հնչում, որ կոմունիկացիոն հարցերի շուրջ իրենց հետ բանակցում է Ռուսաստանը և ոչ Հայաստանը, սա ևս մի հանգամանք է, որ Ռուսաստանը փորձում է իրացնել այս քաղաքական իրավիճակում։ Մեր զրուցակիցն ընդգծեց, մեր ժողովրդի ընտրությունից է կախված, թե Հայաստանն ինչքանով կարող է դիմակայել այս ամենին։ Հասկանալի է, որ Ռուսաստան-Թուրքիա-Ադրբեջան համագործակցությունը Հայաստանում ևս ունի հենարան։ Իդեմս Նիկոլ Փաշինյանի, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի։ Կան մի շարք քաղաքական գործիչներ ու իրենց հետևող ուժեր, որոնք կանգնած են այն նույն դիրքերի վրա, որ պետք է սպասարկել այդ երակողմ համագործակցությունը։ Դրան հակառակ մենք հանդես ենք գալիս ծրագրով, որը բացառում է նման քաղաքականությունը և պնդում ենք, որ Արցախի Հանրապետությունը պետք է ճանաչվի արդեն հիմա։ Պնդում ենք, որ Հայաստանը պետք է ձգտի ձեռք բերել Ֆրանսիայի ու ԱՄՆ-ի կողմից հայտարարություն, որ Հայաստանի վրա ցանկացած հարցակում այդ պետությունները կդիտարկեն որպես հարցակում իրենց վրա։ Ղուկասյանն արձանագրում է. Այսօր Ռուսաստանն անարձագանք է թողնում Ադրբեջանի ուժի միջոցով վիճելի հարցերը վերականգնելու սպառնալիքները։ Այս առումով բոլորի համար պարզ է, որ ՀԱՊԿ-ն Հայաստանի տարածքային ամբողջականության, սահմանների անձեռնմխելիության երաշխավորը չէ։ Եթե հակառակը լիներ, Ադրբեջանը չէր կարողանա նմանատիպ հայտարարություններ անել։ Կա միջազգային անվտանգության համակարգի բաց։ Մենք այսքան տարի ապավինել ենք Ռուսաստանին
եւ ՀԱՊԿ-ի վրա ենթադրելով, որ այդ անվտանգության կազմակերպությունը կկանգնի Հայաստանի սահմանների պաշտպանության կողքին, բայց այդպիսի իրավիճակ այսօր չկա։ Քաղաքագետի դիտարկմամբ Հայաստանի համար այսօր կարևոր է նոր գործընկերներ ու դաշնակիցներ ձեռք բերելը, որոնք իսկապես պատրաստ կլինեն մեզ հետ միասին պաշտպանել մեր սահմաններն ու կբացառեն վիճելի հարցերն ուժի սպառնալիքի միջոցով կարգավորելու հնարավորությունը։ Մենք այս ծրագիրն ենք ներկայացնում ու յուրաքանչյուր քաղաքացի ինքը պետք է որոշի ում մանդատ տալ։ Մանդատ տալ նրան, ով համարում է, որ այսօրվա ստեղծված իրավիճակն անվտանգ է, թե նրանց, ովքեր համարում են, որ այս իրավիճակը պետք է արմատապես փոխվի։ Վայ, այս ինչ եկավ մեր գլխին, ասելու փոխարեն սառը գլխով հասկանանք հետևյալը։ Ձեզ ենք ներկայացնում առաջին ԵՄ-ի սենսացիոն նյութը. 44-օրյա պատերազմն ու ավելի քան քարոր դարյա ակոսը։ Արցախի դեմ 44-օրյա պատերազմից հետո ձևավորվել է եզրակացությունների մի փակ շրջան կամ օղակ, որտեղ շոշափվում է հետևյալ իմաստը, թե պատերազմն ու զոհերը հետևանք էին ժամանակին չփոխզիջելու։ Ընդ որում, այստեղ բաց է թողնվում մի շատ էական նրբերանգ։ Բանն այն է, որ չեն բերվում օրինակներ, թե երբ է Ադրբեջանը եղել փոխսիջման պատրաստ եւ դա տեղի չի ունեցել միայն Հայաստանի պատճառով։ Փոխարենը կան մի շարք օրինակներ։ Սկսած ասենք Քյուվեստից մինչև Կազան, երբ հենց Ադրբեջանի կոշտ եւ պահանջատեր դիրքորոշումն է վերել կարգավորման գործընթացի փակուղու պայմանավորվածությունների չեղարկման։ Սակայն այստեղ էլ մենք կգնահատենք թերևս պարզունակ միագից եզրակացության, թե այդ Ադրբեջանն է, որ պատրաստ չէր փոխսիջման եւ դա էլ բերեց փակուղու։ Խնդիրն այն է, որ այդ օրինակ գնահատումները քաղաքականապես անարժեք են Արցախյան հարցի աշխարհակաղակական ովանդակությանն ու տրամաբանությանը։ Տարիների ընթացքում դրա տրանսֆորմացիայի, Արցախի հարցի եւ ընդհանրապես Կովկասի շուրջ իրավիճակի տրանսֆորմացիայի։ Հայաստանը Արցախի հարցում իր քաղաքականությամբ ակոսում է հայտնվել ոչ միայն այն պատճառով, որ կառավարել է խիստ անարդյունավետ պետական համակարգը, դարձնելով ընդամենը կոռուպցիոն բորգի ցուցանակ։ Հայաստանը տանուլ է թվել քաղաքական էլիտաներում Արցախյան հարցի ըստեյության ընկալման իմաստով հենց այդ մակարդակից սկսած։ Ի տարբերություն Հայաստանի, Ադրբեջանում իհարկե ոչ պակաս բազմակի ավելի կոռուպացված էլիտան գնահատել է իրավիճակը առավել ռացիոնալ, հասկանալով թերևս, որ արկա է Կովկասում ազդեցության աշխարհակաղակական պայքար, եւ այդ պայքարում հակամարտ գոտիները առիթ են, ոչ թե պատճառ, այդ թվում Արցախը։ Այդ պայքարի գերակա խաղացողներին չեն հետաքրքրում փոխզիջումներ, եթե դրանք չեն տեղափոխվում ազդեցության համար պայքարի սեփական խաղում։ Ի տարբերություն հայկական էլիտաների, ադրբեջանցիները պատրաստվել են պատերազմի եւ ոչ թե այն նկատառումով, որ իրենք են դարձնելու պատերազմը անխուսափելի, այլ որ աշխարհակաղակական դիմակայության տրամաբանությունն է խիստ հավանական դարձնելու իրավիճակը, երբ ռեգիոնալ երկրները հակադրված են լինելու ներքաշվել պատերազմի մեջ։ Ի տարբերություն Հայաստանի, Ադրբեջանում համոզված չեն եղել, որ Ռուսաստանը թույլ չի տալու մեծ պատերազմ իր կենսական գոտի Կովկասում։ Ահա այդ մակարդակում Արցախի հարցի աշխարհակաղակական համատեքստի ընկալման, հյուրընկալման մակարդակում է, որ Հայաստանը մտել է ոչ համարժեք ակոս եւ շարժվել այդ ուղով։ Ընդ որում, այստեղ իհարկե մեղմ ասած բավականին հեշտ, ըստ այդմ նաեւ անարդարացի է գնահատել։